Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Ողջույն Նարեկ ջան, ողջույն։ Պարոն Մկրտչյան, Նիկոլ Փաշինյանը մայիսի ուղերձում մի այսպիսի միտք է գրել. ի հեճուկս բոլոր ներքին եւ արտաքին սադրանքների Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Ինչ ներքին սադրանքներ կան, որոնք կարող են հայ-ադրբեջանական պատերազմի հանգեցնել։ Դե այն որ Հայաստանի Հանրապետության ներսում Ադրբեջանի արտակարգ եւ լիազոր դեսպանների իհարկե ճակերտներում պակաս չկա եւ կան ուժեր, կան շրջանակներ, որ փորձում են իրենց ձեռքեր այդ հարաբերությունների լարվածության կամ մոտալուտ լարվածության կամ ուր որ է լարվածության վրա տաքացնել, դրանում խոսք չկա։ Դա ակնհայտ է։ Այդ անվեճելի է, այդ բոլորս տեսել ենք, բոլորս տեսնում ենք, դրա մասին է խոսում իրանց հայտարարությունները, իրանց խոսույթը, իրանց գործողությունները, դա պարզից էլ պարզ է։ Ներքին շրջանակ կա Հայաստանի Հանրապետությունում, այո, որ պատերազմի, էսկալացիայի, Հայաստանի Հանրապետության սահմանների ուղղությամբ լարվածության վրա քաղաքական դիվիդենդներ է շահում եւ փորձում ներքաղաքական հարցեր եւ խնդիրներ լուծել։ Լավատեսությունը Փաշինյանի իհարկե շատ լավ կլինի, որ դա կյանքի կոչվի եւ խաղաղություն այլընտրանք չունենա մեր տարածաշրջանում, բայց այդ լավատեսությունը ես այդքան էլ չեմ կիսում։ Առայժմ չեմ կիսում, քանի դեռ ադրբեջանական կողմը չի գալիս կառուցողական դաշտ, քանի դեռ Ադրբեջանը չի ստորագրում խաղաղության պայմանագիրը, եւ հենց այս պահին էլ մենք որ զրուցում ենք, ադրբեջանական կողմը տեղեկատվություն է տարածել կրկին անգամ, որ հայկական կողմը իբր թե կրակ է բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, սա ոչ մի լավ բանի մասին չի խոսում։ Կաբլիցի ես միայն ուրախ կլինեմ, որ Փաշինյանին եւ նրա իշխանությանն ու նրա կառավարությանը հաջողվի ի վերջո Ադրբեջանի հետ այդ խաղաղության փաստաթուղթը ստորագրել եւ որ ամենակարևորն է գետնի վրա կյանքի կոչել։ Արարատ Միրզոյանը լավատես է, հույս ունի, որ խաղաղության պայմանագրի հետ կապված առաջիկայում լավ նորություններ են լինելու, հաղթանակ զբոսայգում է հայտարարել։ Սրան զուգահեռ էլի կրակոցներ կան, ադրբեջանական կողմը խնածախի ուղղությամբ է կրակել, վնասել է բնակելի տանիքը։ Այս երկուսը երբ դնում ենք իրար կողք, հա, արդյոք իրատեսական է, որ առաջիկայում դրական տեղաշարժ կլինի։ Արարատ Միրզոյանը լինելով արտգործնախարար կարծում եմ տիրապետում է փակ գաղտնի ինֆորմացիայի եւ ի վերջո Հայաստանի Հանրապետության անունից թիվ 1 բանակցողն է այս պահի դրությամբ ադրբեջանական կողմի հետ եւ գուցե հիմքեր ունի այդպիսի հայտարարություն անելու, բայց որ ադրբեջանական կողմը պատրաստ չէ միանշանակորեն ստորագրել խաղաղության պայմանագիր եւ խաղում է 2 լարի վրա, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակը պահպանելու միտումով, դա էլ է ակնհայտ։ Իրականում ամենաանշնորհակալ գործն է Նարեկ հիմա որևէ կանխատեսում անել, հատկապես եթե կողմերից մյուսը Ադրբեջանն է, ոչ պայմանագրունակ պետություն, անվստահելի պետություն, Հայաստանի Հանրապետության ուղղությամբ թշնամանք գեներացնող պետություն, ես զերծ կմնամ որևէ գնահատական տալուց, իսկ Արարատ Միրզոյանը կարծում եմ ճիշտ պահին նպատակահարմարությունից ելնելով հակագծերն ու չակերտները կբացի։ Գուցե բանակցություններում կա առաջխաղացում, գուցե ադրբեջանական կողմի հետ հաջողվել է ինչ-ինչ հարցերում համաձայնության գալ, գուցե Ադրբեջանը խոստացել է, որ կգա եւ կստորագրի այդ պայմանագիրը, բայց ես զերծ կմնամ այդ բանակցությունների հատկապես ինֆորմացիայի չտիրապետելու բերումով զերծ կմնամ որևէ գնահատական տալուց, թողնելով դա բացառապես Հայաստանի Հանրապետության պատկան մարմիններին եւ իհարկե իշխանություններին։ Իսկ դուք իշխանության կողմից տեսնում եք քայլեր, որոնք չեզոքացնում են այն
երևույթները կամ գործողությունները, որոնք միտված են հայ-ադրբեջանական պատերազմ հրահրելուն։ Իշխանությունները այսպես տեմպի, որ ասես ոչինչ իշխանությունները չեն անում այս ուղղությամբ, սա կլինի անշնորհակալություն, ջայլամային քաղաքականություն, իհարկե աշխատանքներ տարվում է, զինված ուժերն է լայնածավալ բարեփոխումների ենթարկում, զինված ուժերը համալրվում է նոր սպառազինությամբ, դիվանագիտությունը բավականին ճկուն է, իհարկե քայլեր արվում է, որ ասես չի արվում, սուտ կլինի եւ առնվազն ազնիվ չի լինի։ Ազնիվ չի լինի առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ։ Քայլեր արվում է, բայց որքանով դա կբերի եւ կհանգեցնի խաղաղության, որքանով ադրբեջանական կողմը կգա այդ պայմանագրի ստորագրմանը եւ չի տորպեդահարի հայ-ադրբեջանական չեղած այդ հարաբերությունները, որքանով Ադրբեջանը կհրաժարվի միջանցքային տրամաբանությունից, որքանով Ադրբեջանը պատրաստ կլինի կոմունիկացիաների բացմանը, սա ժամանակի հարց է եւ մեծ հաշվով նաեւ Ադրբեջանի տիրույթում գտնվող հարց է, բայց որ իշխանությունները քայլեր անում են, դա չնկատել ուղղակի չի կարելի։ Իհարկե քայլեր արվում են, իհարկե բանակը վերազինվում է, իհարկե զինված ուժերում լայնածավալ ռեֆորմներ են տեղի ունենում։ Բավարար են դրանք, թե ոչ, գիտեք, դա ամեն մեկիս մոտ կարող է շատ տարբեր լինել։ Իհարկե ցանկալի կլիներ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը միանգամից մի քանի տասնյակ միլիարդավոր դոլարների զենք զինամթերք ձեռք բերեին եւ այդ զինամթերքը բարով խերով գար հասներ Հայաստանի Հանրապետություն եւ մեր զինված ուժերի տրամադրության տակ։ Եվ ամեն մեկը այստեղ կարող է անսահման ցանկությունների շարք արտահայտել։ Սա այլ հարց է, բայց որ կատարվում է աշխատանք եւ դա բոլորս ենք տեսնում, դրանում ոչ մի խոսք։ Իհարկե կատարվում է աշխատանք, իհարկե նաեւ դիվանագիտական ճակատում է տարվում այդ աշխատանքը, հայկական դիվանագիտությունը բավականին ճկուն է իրեն դրսևորում, առանձին հարցերում, որ ադրբեջանական կողմը շեշտադրումներ էր կատարել այդ հարցերի վրա եւ նպատակ էր դրել այդ հարցերը հայկական կողմի առաջ դնելով փակուղային իրավիճակում դնել հայկական կողմին եւ դիվանագիտությունը տապալելով անցնել ռազմական գործողությունների, տեսանք, որ չստացվեց, հայկական դիվանագիտությունը ճկունություն դրսևորեց, խոսքը հենց նույն 17 կետերին է վերաբերվում, հա, քանի անգամ մոտավորապես, եթե չեմ սխալվում, 8-9 անգամ այդ չհամաձայնեցված կետերը փոխանցվեցին Բաքվից Երևան, Երևանից Բաքու եւ հակառակ ուղղությամբ եւ վերջնարդյունքում այդքան ծեծված 17 կետերը եւ կնճռոտ այն 2 կետը հայկական կողմն ընդունեց ու դիվանագիտական փակուղում դրեց հենց Ադրբեջանին։ Աշխատանքներ միանշանակ տարվում են արեք եւ ես դա նկատում եմ կանոն արդարության։ Նիկոլ Փաշինյանի վերջին պահվածքին անդրադառնանք խորհրդարանում, նախ պահվածքը վարչապետի դա բնորոշ էր հարիր էր երկրի ղեկավարին, ժողովրդավարության մասին խոսացող Հայաստանում ժողովրդավարությունը ամրապնդման մասին կոչեր հնչեցնող Նիկոլ Փաշինյանն ու իր պահվածքը համարժեք են իրար, հա, վերընկի տեղը ես ստիպված եմ կրկնել այս խոսքերը, որպեսզի պարզ լինի, թե ինչ իրավիճակի մասին է խոսքը, իհարկե ներողություն խնդրելով պետք է նաև այս բառը ասեմ, հա, համբալ, վերընկի տեղը, համբալի մեկը, սա արդյոք հարիր է ժողովրդավար վարչապետին, թե ոչ։ Ես վերընկի տեղի հետ վերապահում չունեմ, Նարեկ ջան, բայց մյուս քո նշած բառի հետ կապված իհարկե տհաճ է։ Իհարկե տհաճ է, իհարկե զզվանք է ինչ-որ առումով նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ առաջացնում, բայց գիտեք, ես այստեղ մի փոքր այլ տեսանկյունից եմ փորձում հարցին մոտենալ եւ դիտարկել։ Նախ Փաշինյան, ով խոսի այդպես, Փաշինյանն իրավունք չունի խոսել։ Ինչու՞։ Երկու շատ կարևոր պատճառ կա։ Նախ, որովհետեւ իշխանությունը 7 տարի է արդեն Փաշինյանի ձեռքում է եւ Փաշինյանը ունի եւ ուներ հնարավորություն նույն այդ ԱԱԾ-ի պատվալները լցնելու այդ
խմբակին, որոնցից շատերը իրականում ԱԱՑ-ի պատվալին էլ արժանի են, էլի, ելը ավելի վատ պայմաններով պատվալ պիտի ընտրի Նիկոլ Փաշինյանը եւ Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը այդ պատվալները իրանց պետքա ուղղորդեն։ Դրանում ոչ մի խոսք։ Այն որ Նիկոլ Փաշինյանը պիտի դրա մասին չխոսի, դա այդ խմբակը եւ այդ խմբակից սերվող սատելիտ ուժերը իսկ ավելի գլոբալ առումով Ռուսաստանի Դաշնությունից եւ Կիրիենկոների կողմից հովանավորվող եւ կուրացիայի տակ գտնվող այդ ուժերը խնդիր են դրել իրենց առաջ հնարավորինս սադրել Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր առողջ միտք, առողջ գործի եւ առողջ process, սա էլ է ակնհայտ։ Այն որ հնարավոր է ինչ որ մի պահի մեզանից յուրաքանչյուրը դուրս գա ափերից եւ խիստ անհամարժեք պատասխանի արժանացնի սրանց, սա էլ է հասկանալի։ Բայց ամեն դեպքում վարչապետը պետք է իր խոսույթին հետևի։ Վարչապետը պետք է հիմնականում ավելի շատ աշխատի, գործանի եւ արտացոլվի ԱԱՑ-ի պատվալներում այդ խմբակի եւ պոտենցիալ հանցագործների հայտնվելը, քան այդ բարձր ձայնով տարբեր արտահայտություններ արտահայտելը, հիստերիայի մեջ ընկնելը, չգիտեմ, թատրոն ցույց տալը, սա 2026 թվականի ընտրությունների նախաշեմին օքեյ, հասկանալի է, դե Փաշինյանին բոլորս գիտենք, չէ՞, որ ամեն այս տեսակ ընտրություններից առաջ Փաշինյանը կամ ընդհանրապես ինքը բավականին էմոցիոնալ քաղաքական գործիչ է։ Ինքը միշտ արտահայտվում է։ Ցավոք սրտի Փաշինյանը միայն արտահայտվում է եւ գործ չի անում։ Իմ խնդիրը Փաշինյանի 2021 թվականին էլ Փաշինյանն ասում էր մեհի դդ կփռեմ Ռոբերտ Քոչարյանին։ Մեկը մյուսին դուելի էին կանչում։ Էլ ինչ ասես չէր ասում, չէ՞, վերջում էլ մուրճը վերցրել էր ձեռքը, ասում էր ժողովուրդ ջան, ես մուրճը տվել եք իմ ձեռքը որպես արդարադատության սիմվոլ, երկրում արդարություն եւ արդարադատություն հաստատելու եւ ես դա կկիրառեմ ու կհարվածեմ ոմանց գլխին։ Իհարկե փոխաբերական իմաստով վստահ եմ նկատի ուներ, բայց ի՞նչ տեղի ունեցավ։ Իրավապահ համակարգը դրսևորեց բացարձակ իմպոտենտություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուղեղները առավոտից երեկո լվանում են այդ վարձու լրատվականները, կեղտոտ ֆինանսներով ֆինանսավորվող, հայհոյանքը ներմուծվեց հանրային քննարկումների եւ քաղաքական process-ների, քաղաքական գույրու եւ ժողովուրդ այսով ասած ունենք մի աջաբ սկանդալ ու չեք հասկանում այս իրավիճակի հանգուցալուծումը որն է ցավոք սրտի Փաշինյանը փոխանակ ձեռքը խփի սեղանին եւ իրավապահ համակարգին կոնկրետ ցուցումներով իհարկե ժողովրդավարական Հայաստան բան հիմա կսկսեն վայրահաչել ու իհարկե ուղիղ ցուցումով իրավապահ համակարգին, որտեղ իրավապահ համակարգը նարեկ չի գործում Հայաստանի Հանրապետությունում։ Իրավապահ համակարգը ռեֆորմների բարեփոխումների ձեզ չի բավարարել այն, որ Նիկոլ Փաշինյանը միայն հայտարարել է, այ որ հենց քեզ էլ առաջինը կտանեմ ԱԱՑ-ը, դուք ուզում եք որ նաև դրա գործողությունը տեսնել, որ բռնեն եւ տանեն ԱԱՑ-ը պատվալ։ Իհարկե նարեկ, իհարկե ոչ միայն ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնությունը դա է ուզում։ Ինչի դուք լուրջ եք ընդունել մի կարճահասակ մերժվածի վերջին ելույթները, հա որ ինքը էլ մերժված չի։ Դե ոչ բարով երկրորդ նախագահին եք լուրջ ընդունել, որ ինքը ընկալելի է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մոռացել են հոկտեմբերի 27-ը, ապրիլի 12-ը, մարտի 1-ը քաղաքական սպանությունները ձեզ թվում է ժողովուրդը մոռացել, հա? Ձեզ թվում է ես եմ մոռացել, թե դուք եք մոռացել, նարեկ։ Թե դուք էլ դա չեք ուզում։ Հանուն արդարության, հա? Նիկոլ Փաշինյան, ներողություն նարեկ, Նիկոլ Փաշինյանն ինքն է դա հաստատում, որ ասում է, ես գնում եմ շրջաններ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասում եմ ասֆալտը, դպրոցը, մանգապարտեզը, բորձյուրը
Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ասում են եղբայր հələ սուս, հələ մի վարքյան։ Դավեթ սաղ թող։ Ռոբերտ Քոչարյանն ինչի ազատության մեջ։ Սերժ Սարգսյանն ինչի ազատության մեջ։ Ինչի դա նորություն է։ Ինչի դուք հիմա զարմանում եք։ Ինչ եք այդպիսի ֆոն եւ տպավորություն ստեղծում հանրության մոտ, որ դա աննորմալ ինչ որ երևույթ է։ 2018 թվականին 100,000-ավոր քաղաքացիներ դուրս էին եկել փողոց այդ պահանջով։ Այն որ 7 տարվա ընթացքում այդ պահանջները բռնաբարվեցին, տապալվեցին, դա դեռ չի նշանակում, որ այդ պահանջը չկա։ Դա դեռ չի նշանակում, որ այս մարդիկ պարզաջրվել, լողակաջրվել են եւ հիմա քաղաքական գործոնի կարող են վերածվել։ Դա դեռ չի նշանակում, որ այս մարդիկ ապագայում, շատ մոտ ապագայում, գուցե այլ գործիչների ձեռքով եւ այլ գործիչների գործուն ջանքերի արդյունքում չպետք է պատժվեն։ Հետո այդ մարդկանց կամ այդ շրջանակներին այդպիսի հույս տվել։ Բա մեր ուզածել այա, ներողություն, բա ինչ պիտի անի։ Այս երկրում արդարություն ու արդարադատություն պիտի հաստատվի, գույք պարտքի դիմաց գործարք իրականացրածը, մեղրին խուրդա դարձրածը, մարտի 1-ին Երևանի կենտրոնում քաղաքացիներին գնդակահարելու ենթադրյալ հրաման տվածը չպետք է պատժվեն, չպետք է լինի իրավական գնահատական։ Բոլորս աշներներս փակելու ենք ու փորձելու ենք այդ բանը մերժվածների եւ նախկին նախագահների օրակարգով առաջնորդվել։ Բան չկա, հա, բան տեղի չի ունեցել։ Այսինքն իրավական գործընթաց չլինի, դատաստան չլինի, Նիկոլ Փաշինյանը հրահանգի ասի տարեք ԱԱՑ-ը պատվալ եւ ԱԱՑ-ի պատվալը նախնական եւ ամենաառաջնային սկզբնական փուլի համար անազատության մեջ պահելու առաջնային պատվալներից մեկն է։ Իհարկե դատ պիտի լինի, դատաստան պիտի լինի։ Նախաքննության փուլում, եթե գործով զբաղվում է ԱԱՑ-ն, այդ մարդկանց մեկուսարանը պատվալում է։ Հիմա դուք պատվալը բռնել եք, դուք բառացի եք հասկացել, որ պիտի Փաշինյանը իրավապահներին հրահանգ տա, ինչ որ մեկի ականջից թղթով բռնես տանեն շպրտեն այդ պատվալը ու տենց փակվի գնա, հա, այդ պատվալում էլ պահեն, իհարկե իրավական գործընթաց պիտի գնա, իհարկե դատական process պիտի գնա, իհարկե այս դատավորները նաև պետք է իրենց թափ տան ու հասկանան, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարելի սաբոտաժ իրականացնել սեփական ժողովրդի ու պետության դեմ։ Իհարկե այդ process-ը այդ ինստանցիաներով պիտի գնա, իսկ ով ասեց, որ պիտի չգնա։ Իսկ ներողություն, իսկ ով ասեց, որ խուլիգանության հոդվածով անցնող երիտասարդը ոստիկաններին ծեծի ենթարկած երիտասարդը, ում վրա կար քրեական գործ, պետք է կարողանա հայրիկի գործուն ջանքերի արդյունքում մի քանի հոգու այսպես սղացնի նախընտրական ցուցակից ու կա падգամավորական մանդատ վերցնի ու այդպես թեման փակվի գնա։ Իսկ ով ասեց, որ Հայաստանի Հանրապետության դեմ այսքան գործողություններ իրականացրած գործիչները, թալանչիները, մարդասպանները պետք է ազատության մեջ պտտվեն։ Իսկ ով այդպեսի բան ասեց։ Կամ ով ասեց, որ դրանք պիտի գան ազգային ժողովում վեր են գնեն ու խոսեն, չգիտեմ, ինչ որ վեհ գաղափարներից։ Կամ Նիկոլ Փաշինյանի առաջ դնեն ապօրինի թմրաշրջանառության հարց։ Այն դեպքում, երբ որ իրանց պալատկաների տակ մարդիկ պերեդոզից մահանում են։ Կամ խոսեն կոռուպցիայից, երբ որ իրենք ոտից գլուխ կոռուպցիային։ Իսկ ով ասեց, որ դա է ճիշտը։ Ես անկեղծ զարմանում եմ ձեր վրա, որ դուք փոխանակ Փաշինյանին ձեր հարցերով հնարավորության պարագայում պատին դեմ կտակ, անկյուն սեղմեք, որ եղբայր ԱԱՑ-ի պատվալով ուղղակի խոսքերով մի վախացրա, ուղղակի խոսքերով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հերթական անգամ մի մոլորեցրա, գործ արա։ ԱԱՑ-ի պատվալով ես վախեցնում կամ սպառնում, իրականացրա, թող ամենամեծ ճուզողը ես լինեմ, թող ամենամեծ ճուզողը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լինեն։ Այդ հիասթափությունը զանգվածային, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամորֆ վիճակը քաղաքական process-ների նկատմամբ ինչի է գալի։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը անատամ է եղել։ Այո, մենակ հայտարարել է, որ տանիքը լսնի պատվալները։ Այո, մենակ հայտարարել է, որ արդարության եւ արդարադատության այդ մուրճը կգործի եւ չի գործել։
Բուն խնդիրը դրա հետ է։ Դուք Սկիչ բացառում վերաբերում է եք այդ գործիչներին ահա Դուք բացառում եք, որ Հայաստանում կան նաև բազմաթիվ քաղաքացիներ, որ հենց Նիկոլ Փաշինյանին են ուզում ԱԱՑ պատվալում տեսնել։ ուզում են թող դիմեն ԱԱԾ, թող դիմեն իրավապահ մարմիններին, ներկայացնեն հիմքերը, իրավապահներն էլ հիմքերը կտեսնեն, կտանեն կամ չեն տանի։ Հետո ինչ։ Հայաստանի Հանրապետությունում շատերը շատ բան են ուզում։ Ժամանակ կար, հատկապես հետ պատերազմյան շրջանում, որ մի խումբ բաշի բոզուկներ հանրապետության կենտրոնում, Երևան քաղաքի կենտրոնում գնդակահարության ինչ որ թատերական բեմականացումներ էին իրականացնում, հետո նարեք։ Ուրեմն պետքա գնդակահարել Չաուշեսկու եւ TikTok գնդակահարության այդ պատկերն էին բեմադրում։ Չգիտես ում ինչ, իհարկե գիտենք ում ինչ, այսպես իրանց բանով, իրանց ականջին հաճո լեզվով ասեմ, հա, նամյոկներ էին տալիս։ Դե հետո սա իրավական պետություն է, թող դիմեն, եթե կա հիմքեր, իրավապահները կզբաղվեն։ Ինչի նորություն է, որ մարտի 1-ին քաղաքացիներին Երևանի կենտրոնում գնդակահարել են։ Նորություն է, որ հոկտեմբերի 27-ին 99 թվականի Հայաստանի Հանրապետության այդ պաշտոնյաներին գնդակահարել են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Ռոբերտ Քոչարյանի կառավարման շրջանում, նախագահության շրջանում։ Սերժ Սարգսյանի ուղիղ պատասխանատվության գոտում ազգային ժողովում։ Դա նորություն է։ Նորություն է, որ ապրիլի 12-ին 2004 թվականի Բաղրամյան պողոտայում զանգվածաբար մարդկանց ծեծի ու ջարդի են ենթարկել։ Նորություն է, որ այդ ողջ շրջանում կառավարման այդ 20 տարիների ընթացքում Հայաստանում քաղաքական սպանություններ են տեղի ունեցել։ Նորություն է, որ Հայաստանի Հանրապետությունը իրենց այդ 20 տարիների կառավարման, ապաշնոր կառավարման արդյունքում ենթարկվել է սպիտակ ցեղասպանության։ Չեմ վախենում այս բառն օգտագործել։ Մոտավորապես 1 միլիոն 100,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ թքել են այս հողու ջրի վրա եւ անվերադարձ գնացել են Հայաստանի Հանրապետությունից։ Թուրքին են առավոտից իրիկուն մեղադրում, ձեզանից էլ լավ թուրք։ Այսպիսի ոչիր իրականացնողը սեփական պետության ու սեփական ժողովրդի դեմ Թուրքից էլ բետար է։ Դե թող Թաշտամիա կոտորելա, բադուկ ինչ է։ Եվ համերաշխության հեղափոխություն ա եղել, թող այդ գան 7 տարվա մեջ 700 հոգի վերադարձել է Հայաստան մշտական բնակության։ Նարեկ ջան, այդ 7 տարվա մեջ չգիտեմ 700-ը վերադարձել է, թե չէ, բայց այդ 700-ից մեկն էլ ես եմ։ Ես իմ մասով կարող եմ ասել, իմ ընտանիքի անդամների մասով կարող եմ ասել, առնվազն 700-ից 6-ը վերադարձել են Հայաստանի Հանրապետություն, ես իմ օրինակով եմ խոսում։ Իհարկե ես նաև գիտեմ մարդկանց, դուք էլ վստահաբար գիտեք մարդկանց, որ վերադարձել են։ Դրան նպաստ է նաև ռուս-ուկրաինական պատերազմը, դրան նպաստ է նաև այո սկզբնական փուլում, սկզբնական շրջանում ոչ բռնի թավշյա հեղափոխություն կոչվածը, բայց դրանից իրողությունը չի փոխվում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին Հայաստանի Հանրապետությունից առանձին դեպքերում նարեկ նաև հանցավոր համաձայնության եւ գործակցության արդյունքում Ռուսաստանի Դաշնությունն արտահանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Մոռացել եք, ներողություն, մոռացել եք Դոմ Մոսկվիների եւ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան միջոցով այն մի հատ ծրագիր կար, որ իրականացնում էին մարդկանց Վորոնեժներում եւ Տայգաներում մի քանի գլուխ անասուն ու խոզ էին տալիս, ռուսական կարմիր անձնագրի խոստում էին տալիս ու արտահանում էին, պաչկեքով մարդկանց այս երկրից հանում էին։ Մոռացել եք դուք դա։ Պարոն Մկրտչյան, ինչու է Նիկոլ Փաշինյանը կոռուպցիայի վերաբերյալ իր թիմին կոռուպցիայի մեջ մեղադրելու մասին հարցերին ի պատասխան ցնցումների մեջ ընկնում։ Այս հարցը ինձ շատ դուր եկավ եւ շատ շնորհակալ եմ այս հարցի համար։ Այն որ կոռուպցիան մետաստազ է եւ կոռուպցիայի դեմ անզիջում պայքար պիտի տարվի, դա անխոս։ Այն որ կոռուպցիոներների տեղը բանտնա, դա էլ անխոս։ Այն որ այդ կոռուպցիոներները
մարդկանց հույզերի, էմոցիաների եւ պատերազմի հետևանքների վրա մեր խոսակցության սկզբում ինչ էի ասում, որ կան շրջանակներ, պատերազմի հետևանքների վրա, կրակի վրա ձեռքերը տաքացրել են ու հայտնվել են խորհրդարանում, այնինչ նրանք կոռուպցիոներներ են, թալանչիներ են ու պետք է հայտնվեին ԱԱԾ-ի պատվալում, այլափաստ։ Այն որ օրվա իշխանությունների մեջ եւս կան կոռուպցիոներ, պաշտոնյաներ, դե գիտեք, սրա հետ վիճելը ամենամեծ այսպես ձևակերպեմ, հա, սեփական քաղաքական առումով սեփական ոդքին կրակելու նման մի բան է։ Դա պետք է ընդունել։ Ես ուզում եմ առիթից օգտվելով կոչ անել, կրկին անգամ, եւ ես այս կոչը անընդհատ եմ անելու, ինչեւ որ տեղ հասնի։ Կոչ եմ անում օրվա իշխանությանը, մասնավորապես հենց Նիկոլ Փաշինյանին եւ քաղաքապայմանագրի վարչության կազմի առանցքային ներկայացուցիչների։ Սեպտեմբեր ամսից սկսած աչքերը լայն բացել, նկատել եւ տեսնել այն գործիչներին իրենց թիմակից, ովքեր որ թաթախված են կոռուպցիայի մեջ, այդպիսի կան, դրանց մասին իրենք էլ գիտեն, հեքիաթ թող չպատմեն, որ չկա այդպիսի բան, հեքիաթ թող չպատմեն, որ իրանք չգիտեն դրա մասին։ Նիկոլ Փաշինյանը փոխանակ նախկիններին բռնել բաց թողելու այդ օրակարգով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կերակրի, ճիշտ կանի սեփական մաշված ռեյտինգի վարկանիշի հարցը լուծի առաջին հերթին սեփական թիմում ներկուսակցական ջարդ կազմակերպելով։ Ես իզուր չի որ սեպտեմբեր ամիսը նշում եմ։ Եթե իրենց մոտ հարցեր առաջանա, իհարկե այս պահին չեմ ցանկանա հրապարակային հիմնավորումը ներկայացնել ինչի սեպտեմբերին, բայց եթե իրենք շատ ցանկանան, թող օրենսդրական խութերի մեջ խորանան եւ կհասկանան ինչի ընտրված սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսը։ Ներկուսակցական, ներիշխանական ջարդ կազմակերպել եւ սեփական թիմը մաքրել նորօրյա, նորընծա կոռուպցիոներներից։ Մաքրել ամենաբիրտ միջոցներով, ընդհուպ Նիկոլ Փաշինյանի կողմից մատնանշված ԱԱԾ պատվալներ ուղարկելով, ընդհուպ։ Հակառակ պարագայում քաղաքացիական պայմանագիրը բռնել է հանրապետականացման ճանապարհը, հակառակ պարագայում։ Իսկ ինչու սեպտեմբերին, որպեսզի զերծ մնանք սաբոտաժային դրսևորումներից, որպեսզի իշխանության ներսում ոմանց չթվա, որ իրանք ունեն լայն լիազորություններ եւ իրենք այդքան կան, որ սաբոտաժ իրականացնեն։ Ընտրություններից, համապետական ընտրություններից կես տարի առաջ վարչապետի իմպիչմենտի հնարավորությունն է փակվում օրենքով եւ ընտրություններից կես տարի առաջ խորհրդարանը ցրելու հնարավորությունն է փակվում։ Եվ այստեղ է որ վարչապետը պետքա սկսի սեփական թիմը չիստկայի ենթարկելու գործընթացը։ Սեփական թիմը մաքրելու գործընթացը։ Ու ես լիահույս եմ, որ վարչապետ Փաշինյանը կգնա այս ճանապարհով։ 2026 թվականի շունների նախաշեմին եւ այդ ընթացքում այդքան ծեծված, այդ չարչրկված, որ կոռուպցիան Հայաստանի Հանրապետություն համակարգային չի այդ լոզունգներն ու հայտարարությունները կարող է հակառակ էֆեկտը եւ դասականի օրինակով ասել խիարը թարս փուսնի, որովհետեւ եթե կոռուպցիայի մասին հայտարարությունները կան, եթե կոռուպցիոն դրվագներն ու ռիսկերը կան, իրավապահները տեղյակ են, տեղյակա ընդհուպ վարչապետը եւ լուծում չի ստանում եւ չեն պատժվում այս գործիչները 2026 թվականին մենք եւ դուք եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները առնվազն իրավունք ունենք արձանագրելու, որ կոռուպցիան Հայաստանի Հանրապետությունում լավ էլ համակարգային է։
Այսինքն ես ոնց հասկանում եմ միակ սուրբը Նիկոլ Փաշինյանն է, կամ ընդդիմությանը պետք է ուղարկի ԱԾ պատվալ, կամ իր թիմակիցներին, որոնք կոռուպցիայի հետ Դե Նարեկ ջան, նրանք ովքեր թաթախված են կոռուպցիայի մեջ, կլինի ընդդիմություն, կլինի իշխանություն, կլինի քաղաքասարակություն, իհարկե քաղաքասարակություն դժվար թե հնարավորություն ունենա, բայց ով թաթախված է կոռուպցիայի մեջ, ով կատարում է հանցագործություն այս երկրում, իհարկե պետք է ստանա պատիժ։ Դուք կարծում եք ՀՊ-ում կա մեկ քաղաքական թիմի առաջնորդ Նիկոլ վերջացնեմ։ Փաշինյանը Նիկոլ ըհը Դուք կարծում եք ՀՊ-ում կա մեկը, որ դուխ կանի որևէ ինչ-որ կոռուպցիոն գործարքի մեջ մտնի առանց Նիկոլ Փաշինյանի փայը տալու։ Իհարկե, նայեք, իշխանությունը այդպիսի բան է, մարդիկ իրականությունից կտրվում են, մարդիկ գալիս են եւ պետությունն ու պետական միջոցները դիտարկում են որպես պապուց ստացած պապական բոստան, վարում, ցանում, ինչ անում, ինչ ասես անում, գնում են։ Մարդիկ այդ պետական պաշտոնը դիտարկում են մի 5 տարվա գրփել-չրփելու միջոց եւ այդպիսիք կան, այդպիսիք յուրաքանչյուր իշխանության մեջ են, այդպիսիք կան, եղել են եւ կլինեն։ Դա նորմալ է։ Նորմալ է այն առումով, որ մարդը գայթակղվում է, մարդը հատկապես փողին շուտ կուլ է գնում, շուտ վաճառվում է։ Այդպիսի տեսակներ մարդկային կան։ Ցավոք սրտի մեր մեջ, հայ հասարակության մեջ այդպիսիք շատ են։ Այդ թվում նաեւ քաղաքացիական պայմանագրում։ Ես դեռևս հույսեր եմ փայփայում, որ քաղաքացիական պայմանագրում կոռուպցիան համակարգային բնույթ չի կրում եւ կոռուպցիան բրգաձև համակարգի էֆեկտով չի աշխատում եւ միջև բուրգի գագաթ կանգնած անձնավորություն, տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյան չի գնում։ Դրա համար եմ ասում, սեպտեմբեր ամսին Նիկոլ Փաշինյանը պետքա սեպտեմբեր-օկտեմբեր ամսին պետքա ձեռքը խփի սեղանին ու սեփական թիմը մաքրելու գործընթաց սկսի։ Տեղերը գիտի, այնպես չի որ չգիտի։ Օրինակ դուք կարող եք ասել մի քանի հոգու, որոնց պետք է Նիկոլ Փաշինյանը ՀՊ-ից հեռացնի։ Անուններ չեմ տա, ես կոռուպցիայի հետ կապված դրվագներով ունեմ հրապարակային նաև նշած դեպքեր։ Դուք ինքներդ գիտեք Նարեկ ջան այդպիսի անձանց, ես խնդրում եմ հիմա զուգահեռ հարցը ես ձեզ տամ, իհարկե այստեղ հարցեր տվողը դուք եք, ես հասկանում եմ, բայց ներողություն էլի, դուք չգիտեք Նարեկ։ Ով Հայաստանի Հանրապետությունում կարծում եմ ձեզանից ավելի շատ տեղեկացված լրագրող շատ քիչ կա։ Մատներիս վրա կարող եմ հաշվել։ Դուք այդ առաջնային դիրքերում եք, Նարեկ, դուք չգիտեք։ Դուք առանձին դեպքերում իրավապահների ներկայացուցիչներին դեմ չեք տալի այդ հարցերը, ԿՊ-ին քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչներին դեմ չեք տալիս, կամ առնվազն վարչության նիստերի ժամանակ այդ վարչության քաղաքացիական պայմանագիր կուսակցության դռների մոտ դուք այդ պետպաշտոնյաներ սուր հարցերը չեք տալիս։ Դուք էլ գիտեք, իրավապահներն էլ գիտեն, առանձին դեպքերում հանցագործության մասին հաղորդումներ կա, քննություններ ա գնաց է, առանձին դեպքերում սահմանափակվել են տուգանքներով, առանձին դեպքերում այդ գործերը նախաքննության փուլում են դեռ։ Ես պիտի անուններ տամ, կգա ժամանակը կտամ, բայց ես ուղղակի հիմա այս փուլում հորդորում եմ, որ Փաշինյանը գնա այդ ճանապարհով։ Նախ որովհետև իր մաշված ռեյտինգի խնդիրը կլուծի։ Երկրորդ յուրաքանչյուր քաղաքական թիմ պետք է այդ ինքնամաքրման փուլն ու շրջան այնտեղ իրենց հավաք գործով ապացուցվի ու այդ ինքնակնդատությունը պետք է արդյունքներ գրանցի։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, հարցազրույցի համար։